Ողջույն։ Ողջույն։ Մարտի 19։ 19։ Այո։ 9 աստիճան։ Ու անձրև։ Հա, միանգամից 10 աստիճան իջավ է մի օրվա ընթացքում։ Անձրև, անձրև մի արի, հա, խիարը երեկ առար, հա, ես գնում խիարի։ Անայդ 70 տարի անցավ, մի հատ ուրիշ խելոք ձև չգտա անձրևին ղեկավարելու, բացի այդ անձրև, անձրև մի արի, ես պետք է զբաղվել այդ հարցով լուրջ։ Դե գնում ենք խանութները, ինչ ասեմ, լավ բան չունեմ ասելու։ Լավ լուր չունես։ Լավ լուր չկա։ Դե ոչինչ, մենք սովոր ենք վատ լուրերին։ Դե մեզ համար էլ առանձնապես դուրեկան չի, բայց դե պետք է էլ, ինչ անես։ Երեկ որ ասում էի, այ մարդ, 10 կիլո կարտոշկան ո՞վ է միանգամից էս դարին առնում։ Այն մեկը ասում է, դե շաբաթը մի անգամ, որ գալիս ես առևտրի, դրանք է վերցնում։ Էլ հա մենք էլ ենք շաբաթը մի անգամ գալի, բայց մենք 10 կիլո կարտոշկա ենք, որ օգտագործենք։ Դե նայած ընտանիքը, նայդ։ Հա, դե դրա համար ես ասի, եթե 10 երեխա ունեն, 10 կիլո կարտոշկան կարող է քիչ էլ լինի։ Տեսար, մեկը գրեց, շատ ուշ եք գնացել Բանգլադեշի շուկայի համար։ Հա։ Մալաթիայի, հա։ Չեմ տեսել այդ վերջի կոմենտները, արդեն չեմ կարդացել։ Առավոտ շուտ ինչ կարդացել եմ դա։ Ջուղայի փողոց, մինչև այդ Նանսեն փողոցն էր։ Լավ, ստեղ ամեն ինչ պարզ է։ Նոր շենք չեն կառուցել դեռ։ Ասում են, ոնց որ աշնանային անձրև լինի, չէ՞։ Հա, գալիս ու գալիս է, չի կտրվում։ Հա, այդ տեսակետից։ Հա, գարնանային, հա, ուժեղ է, ամպրոպով, ամեն ինչ կայծակներով եղավ, բայց կարճատև է լինում։ Կրքոտ է գարնանային։ Հա, իսկ ինչ որ, հա, գալիս ու գալիս է, վերջ չկա։ Հələ երկու օր էլ խոստանում են, որ գալու է։ Հա։ Այո։ Դե, Գյուրջան փողոց։ Հիմա պիտի ինձ կանգնեմ Անահիտը առանց զոնտիկի մտնի խանութ։ Հա։ Մտնեմ վիտրինայի մեջ, Անահիտ։ Դե տեղ տան մտի։ Ոնց որ այնտեղ տեղ էր, չէ՞։ Դե ինձ թվաց։ Որ է տենց բախտ մեզ։ Ինչ է, էս ինչ կցանում է։ Հա, էս Ես մենք շուռ չենք կարողանա գալ։ Այստեղ էլ մի հատ շանս ունես։ Շուռ գալ պետք չի։ Հետադարձվենք։ Երկար չէ, մի հատ կարտոֆիլի գինը իմանամ, հետաքրքիր է։ Երեկ իմացանք, սա Բանգլադեշում չէ գները։ Հա, ինչ, 320։ 320։ Всё։ Ոչ մի բան էլ սոսկալի թանկ չի։ Է, թարխունը նույնիսկ ավելի էժան է, 60 դրամ։ Լավ, ոչ մի բանջարեղենը փաստորեն ոչ մի կատաստրոֆա չկա։ Դե այնտեղ 250, 300 էր, բայց 250-ը պետք է ես իմ քանի կիլո առնեիր։ Հա, այ խնձորը տխուր է, այս ինչ է, 950 դրամ։ Անջտվել է, սենց գին գոյություն չուներ։ Էս էլ 450։ Ես հենց այնտեղ 200 էր երեկ։ Այս խնձորը ինչ արժե, երեխեք։ 950։ 950։ Ուժս, հա, այն նույն գինն է, էլի։ Լավ, ուրեմն բանջարեղենը այո, ներքերը ոչ։ Լավ, որ ստեղից դուրս գամ, ինձ թվում է ոչ մեկը չի նեղանա, չէ՞։ Դոլարը 390, 393։ Օ, ինչ լավ կանաչել է այնտեղ։ Վրացի նայեցի ուղղակի վրան։ Հետաքրքիր է։ Այդ ոնց է, ում չեմ հասկանում, որ միտեղ սենց հավես է, միտեղ այդքան էլ հավես չի։ Գնացինք տաք մեքենան։ Այ այն կռունկը որ կանգնած է, այդ կողմերն էր, որ մի անգամ ասեցի, սպայական կազմի համար այդտեղ տներ էին տվել։ Այս մեկը ահագին մեծ շենք է։ Սրա մասին եմ ասում, էլի։ Եկա զոնտիկ վեկալա, ասեցի մի հատ այդ կանաչ խոտը նայենք։ Էն էլ անձրևը կտրվեց։ Այս սենց կանաչ է։ Հիմա ոնց անեմ շատ չթեքվեմ, խանութում տեսաք։ Այնքան թեքվեցի խնձորի գնի տեղը ոտերս էի ցույց տալի։ Այս GoPro-ն մի հատ վատ հատկություն ունի։ Նկարելու ժամանակ հեռախոսի մեջ չի ցույց տալի, ինչ ես նկարում։ Իսկ նկարելը կանգնացնում ես, ցույց է տալի։ Այս ինչ կլաս խոտ է։ Հետաքրքիր է, լավ է ձեզ երևում գույները։ Սա բայց այն հասարակ խոտը չի, ինչ որ նես մանր տերևներով է։ Եկեք մի հատ հեռախոսով ցույց տամ ու գնամ։ Երեք տեսակի են։ Այս number one-ն է։ Այստեղ լավ է երևում ինքը, մի րոպե։ Այս սև ֆոնի վրա։ Այսպես տերևներ են։ Հիմա երկրորդ տարատեսակը։ Երկրորդը ինձ լրիվ ծանոթ է։ Խոտուս վուլգարուս։ Հիմա երրորդը։ Այս էլ երրորդն է։ Կարծում եմ պարզ է, չէ՞, ամեն ինչ։ Հեռացանք։ Ու հեռացանք Գյուրջան փողոցից։ Էս մի փողոցն էլ հիշացնեմ, կյանքը էլի պետք է գա։ Քոչարյան փողոց է կոչվում։ Ես ենթադրում եմ Սուրեն Քոչարյանին նկատի ունեն, ասմունքող կար, կհիշեք երևի։ Գյուրջան փողոց։ Կարաս ասես, անձրևը ինչով է լավ։ Օդը մաքրում է։ Ապրես, точно։ Դե նստած Ամենակարևորը։ Հիմա էս փոշուց պրծանք, էս փողոցով գնում էինք փոշի էր, այն մեր Փոշի Լիվովյան էլ ո՞րն է, չեմ ասեմ, դուման էր, դուման, հա, դումանը ոնց է հայերեն։ Դուման։ Կանգնում էր, սենց բան չէր երևում այնքան փոշի էր։ Թոզ դուման։ Իսկ հիմա տուման խոսքն է այդ դումանից եկել։ Ոչ թե Հա, թարս։ թե թարսը։ Չէ, Հա դե ոնց կլինի։ Դե ինչ։ Ես իմ ինչ խոսքը, արաբականը, թուրքականը, դուման։ Հա։ Երևի։ Հիմա որ շուկա, Հա, քեզ պոպոկ առնեմ։ Ես մտա հատուկ Ինձ նուշ, կարտոշկայի քեզ գինը պոպոկ։ նայեցի, մենք երեկ շատ ճիշտ արեցինք, որ խնձոր առանք, ոչ թե կարտոշկա։ Խնձորը անկապ գին է լրիվ էս բանում զով։ Հա, իսկ կարտոշկան։ Կարտոշկան իրեք չառա՞ր դու։ Առա։ Հա, բա չնկատեցիր գինը։ Չէ, Եղավ էս։ ինչքան էր։ 320։ Բանդեղ 250 էր։ Ինչ 250, բայց պետք է ես իմ քանի կիլո առնեի, իսկ նենց որ ինչքան ուզում ես, 300 դրամ էր այնտեղ։ Ես հարցրեցի միտեղ։ Որտեղ շուկայում։ Հա, բա Դե ինչ եմ լավ, ասում, լավն հալած էր։ էի։ Կարևորը որ լավը լինի, ոչ Այդ թե արդեն մենակ։ քո պոզիցիան Գինը է, ես սկզբից որակն եմ նայում, հետո եմ գինը հարցնում։ Իմ պոզիցիան հայտարարեմ, որ Սաֆարյան փողոցի վրա ենք։ Էլի Սուրեն։ Այն մյուսն էլ Սուրեն Քոչարյան էր։ Հա, ոնց Քոչարյան։ Այն Հա, այն Զովկի Զովկի հա, կողքով վերև է բարձրանում։ Այո։ Հիշում ես Քոչարյանը։ Մարդը կնգան է ասում, Հա, կարգով շաշես, Չտեց։ կնիկը մարդը, որ ասում եմ շաշես, շաշես։ Նույնիսկ դեմքն եմ հիշում Սուրեն Հա, Քոչարյանի։ մարդը չէ։ Ակնոցներով, Ակնոց ես չեմ հիշում, իսկ ճիշտ ես ասած։ հիշում եմ։ Քաղաքարտավորը բեն էր դնում։ Ինչքան էի ռադիոյով լսում այդ Դե Էս հա, տղան որ ուրիշ գնա։ բան չունեինք, ստիպված ռադիոյով լսում էինք սովորը, Հա, ինչ անենք, նույն բաները։ այսքան սպասեմ։ Լավ է գնամ, հետևից էլ մեքենա է գալի։ Արի ստեղ կանգնեին։ Ստեղ լավ էր։ Չէ, հավեսս կորել է կանգնելու։ Արի դու իջի շուտ, Հա, հետո հետո ես ընդեղ կկանգնեմ։ Հա տենակ վեր շուկան իրան ոնց է զգում անձրևով։ Նե, 400 դրամ է խնձորը։ Զովկինը մի քիչ ավելի լավ էր, բայց կարտոշկեն ինչ արժի։ 300։ Լավ, շուկաները նույն գինն է։ Էլ ոչ մեկին չեմ լսում։ Անայդ ուր է, ասաց պոպոկ պետք է առնեմ ու գամ։ Հեսա պոպոկը։ Հա, էս ուր ես, բա ասացիք պոպոկ առնեմ գամ։ Մոռացա առնեմ։ Սունկ։ Հա, բա վաղվա ուզում եմ սա կարգի երևի Ինչ համար։ էկզոտիկ բան է, պոպոկ առար։ Չէ, նոր եկա պոպոկի։ Սա կառնեմ էլի։ Դա ուր է սունկը։ Չկա սունկ շուկայում։ Հա։ Դե հյուրերիդ տենց էլ կասես։ Չէ, միտեղ մտնենք կարող ալի միտեղ։ Էդ ինչ սունկ է։ Ինչ սունկ է պետք։ Շամպինյոններ են։ Հա, լավ, ես գնամ մեքենան։ Ստեղ էլի։ Մի քիչ ենք հեսա, շատ էլ մոտիկ եմ կանգնել։ Պես էլ ավարտեցինք, տեսար։ Չեմ սիրում, չգիտեմ ինչ։ Կեսը մոռացա, սունկը մոռացա առնեմ։ Այ, ուժս։ Դե, Կառնենք լավ մի տեղից։ Դու լրիվ ճիշտ էիր, Անահիտ, այն հավելված է, չէ, քաշել Air Visual, որ օդի մաքրությունը ցույց է տալի։ Այո։ Կանանչ էր, խառոշի։ Իսկ ինչքան էր թիվը։ 45։ Այն առաջի անգամ, որ այդ հավելվածը դրեցի, նայեցի Երևան, Թիֆլիս, Բաքու, դե լավ օդը կանաչ գույն է, այն մյուսը դեղին, Պարզ է, այն մյուսը կարմիր։ Այն մերը կարմիր էր, Թիֆլիսը դեղին էր, Բաքուն։ Այս ժանչիկը չի անդրադառնում Բաքու մեջ։ Բաքվին այ մարդ կանանչ էր։ Նախանձությունից լեղապարկի պրիստուպ սկսեց մոտս։ Լավ, ինչեմ, ինչ լեղապարկ։ Դու երբ ես լեղապարկից բողոքել։ Այդ բոլորը դրանք պատասովկա են անում։ Հա։ Ամեն ինչը, հեսա դատնել են, չէ՞, սաղ պատասովկա են անում։ Լավ մի հիշացրու, այդ այնքան դու էլ այնքան անընդհատ գտնում ինձ ուղարկում ես։ Բա ինչ անեմ, անում եմ, բայց շատ հետաքրքիր վիճակի մեջ է այդ մարդը, նենց փորձություններով անցնում էլի։ Մերոնցից մեկը շատ ճիշտ ասեց, այդ մարդը պետք է ապրի։ Իհարկե, շատ ենք էդ ուզում։ Մտանք կենտրոն։ Անետ։ Այո։ Արի գնանք մի հատ Աբովյանի վրա միտեղ կանգնենք։ Թումանյանով գնանք մինչև Կարապի հետ գանք ու գնանք տուն։ Էս նենց լավ հողի գարեջուր խմելու եղանակը, մեր ուտելիքն է շատ սկսազի։ Սպասի, բայց մենք Թումանյանից Լոլոն էլ շատ սիրում է այդ Թումանյան փողոցը։ Հաստո՞։ Այո։ Ինքը մի անգամ ասեց, թե գրեց, չեմ հիշում որ։ Ողջույն Լուլու ջան, Անի ջան։ Ողջույն։ Եվ Վահե ջան։ Որ գալիս է Երևան, առաջ հերթին այդտեղ ու մի տեղ էլ էր գրել, այ չեմ հիշում։ Աբովյանը չէ՞։ Չէ, Թումանյանն էր հենց հիշում եմ հաստատ, բայց այդ մյուսը չեմ հիշում։ Երկու տեղ էր նշել։ Հա, էս բան չասեցի, այդ ընկել ենք։ Ուրեմն Միասնիկյան անցանք, հիմա Հերացիի վրա ենք։ Վայ, էս կողմից մտա Անետ։ Այսինքն այն կողմը մեքենաները շատ էր, ես էլ մեխանիկորեն թեքվեցի։ Լավ, Նալբանդյանով կիջնենք։ Թումանյանի վրա մի տեղ ինձ թվում է տեղ կտան։ Առջևում Կորյուն փողոցն է։ Այնտեղ մի տեղ գրուզավիկը եկավ, մտավ պատի մեջ, աջ կողմը։ Մարգոյի խանութի կողքը։ Մարգոյի, դու ինչ գիտես Մարգոյի խանութը։ Դե, ինչ հարց ես տալի, կարող է ես ոչինչ չգիտեմ։ Մարգոյի մոտից պիվա ենք խմում, դու պիվա չես խմում։ Երբ էիր պիվա, ինքը վաղուց հայտնի Մարգոյի խանութ էր։ Հա, դա խանութն էր տենց կոչվում, որտեվ գարեջուր էինք խմում։ Դուք։ Դուք։ Գործից իջնելուց մի հատ մտնում էինք։ Ինչքան բաներ ես չգիտեմ գործից իջնելուց։ Բայց այդ Մարգոն ամենալավ պատմությունը Վանն էր, Մոսկվայում էր, պատմել եմ չնայած։ Լենինսկի պրոսպեկտի վրա էինք ապրում։ Այն խորքերում ինչ-որ հայաթներ էին տենց նորակառույց շենքերից։ Մինչև այդտեղ մտնելը հենց Լենինսկիի վրա պիվայի բուդկա էր, այդտեղ միշտ հերթ էր։ Հետն էլ սենց աղի սուշկիներ էին տալի, անվճար։ Պապայիս հետ կանգնում, մի հատ խմում էինք, նոր տուն էինք գնում։ Մեկ էլ հետևում մի հատ հասակով մարդ էր։ Մեր հետևն էր հենց կանգնած, Կամ մի երկու մարդ հետև Նալբանդյան փողոցի վրա ենք ժողովուրդ։ Ու մեկ էլ սենց քտի տակ անընդհատ ասում է. «Մարգո, շուտ արա, Մարգո, շուտ արա»։ Դե ես այն վաղ ուսանող էի, հələ գործից չէի իջնում Մարգոյի մոտ։ Ասում եմ, այս մարդը ինչ ա ասում։ Ծիծաղում ա պապաս։ Ասում եմ, Մարգոյի խանութի հաճախորդներից ա։ Իր համար սա գարեջուր վաճառողները Մարգո էին աշխարհի բոլոր կետերում։ Դե այն վաղ առանձնապես աշխարհի կետերով չէիր մանգը։ Խանջյան Մոսկովյանը կտրենք։ Աշխարհի կետերով չէ, բայց Ռուսաստան շատ էին գնում, չէ՞։ Մոսկվա, բան, շատ-շատ էին գնում։ Այդ բանը ո՞րն ա, մի հատ Մոսկվա, մի հատ Լենինգրադ էր, էլի։ Հա, մեկ էլ ծովափ, հա, ճիշտ է։ Ու վերջ, դե ես ոչ Վոլգագրադ եմ եղել, ոչ։ Ես էլ չեմ եղել այնտեղ։ Սվերդլովսկ եմ Ստալինգրադ էր եղել։ այն վաղ կոչվում։ Հետո դարձրին Վոլգագրադ։ Այո։ Ինչքան անեկդոտներ հնարեցին այդ վաղ, որ փոխեցին անունը։ Մի հատ նկար ասում ա, որ փոխեցին, այն աշխարհից հեռագիր եկավ։ Одобряю Волгин։ Волгին էր ինչ-որ գրում։ Մեկ էլ կար, որ բան ա, չէ, վրացին կանգնացնում ա մեքենան, ասում ա, որտեղից ես գալի։ Ասում ա, Վոլգագրադից։ Ասում ա, պրավաներդ տուր։ Վերականում այն վաղ ծակում էին, չէ, որ բաներ։ Ու սենց ծակում ա վրա-վրա։ Թխկ, թխկ։ Ստալինգրադ, Ստալինգրադ, Ստալինգրադ։ Ոստիկանը գցում բռնում ա, խառնվի, թե չէ։ Այ նայ, ստեղից երևում ա Վարդանը։ Չէ։ Գա, ես այն օրը որտեվ տեսա, իրան չտեսա անձամբ, բայց Բայց ես ծաղիկներ էլ չեմ տեսնում այնտեղ հիմա։ Այնտեղ այնքան մարդ ա հավաքված հիմա այս րոպեին։ Չէ, չկա ծաղիկ։ Վերջը սիրտը չդիմացավ, խառնվեց ոստիկանը։ Ինձ Հա, մեզ ա կանչեց։ կանչում, ամեն իրան ա ասում գնացի։ Էն ա ծաղիկները տենում ես։ Ո՞ր է ծաղիկներ, Արմեն ջան։ Մետաղե կարկասն ա մենակ։ Բաներ։ Քալամ հայերեն ոնց է։ Կաղամբ։ Կաղամբ էր դրած, իսկ դրա ծաղիկներ են։ Ստեղից կթեքվենք։ Էս ինչ ա, էս էլ նոր բան ա, տեսակար։ Անայ ջան, սպասի ոստիկաններին նայենք, էլի մի քիչ տենց զբոսնում են խաչմերուկի շուրջը։ Հա, նոր ա, ասում ես, Սանի ակումբ ա գրած։ Չէ, դժվար նոր լինի, բայց նոր աչքովս ընկա։ Այնտեղ տես, սաղ քանդել են, Որ հանել մոտիկ են։ կանգնենք, կգանք ստեղ մի հատ կմանգանք։ Բայց ինչի մինչև վերջ դեմոնտաժ չեն արել։ Երևի կեսից լավ ծանոթ ա գտել։ Չէ, կանեն արդեն մեծ վիճակի են։ Այն մեկն էլ հանեն, էլ այս շենքերը պետք է բաց լինեն։ Կենտրոնանամ կանգնելու հարցում։ Դու կենտրոնացի, ես խոսեմ։ Է, ափսոս։ Ռախոդ էր։ Հա, դու մտածում էիր ազատ է, հա։ Հա։ Այստեղ, այլ է, Ինչ էլի սա այլ է պրախոդ է։ պրախոդ։ Սա պրախոդները։ Չէ, կպավ, գիտես, մեր գործը նկատում Բայց ես։ այստեղ շլագբաում չկար, մենք կարայինք բակ մտնեինք։ Այ չեմ սիրում այդ բակ մտնելը։ Դե արի մտնենք մեր բանը, մոյկան, այնտեղ կանգնենք։ Կարելի է, չէ՞։ Հա, էլի։ Վերջտեղից շրջադարձվենք։ Դե գնա, գնա այնտեղից հետո կշրջադարձվես։ Գնա մի հատ, կարող է այստեղ տեղ լինի։ Հա, բայց այնտեղ կարելի է շրջադարձվել, չեմ անում։ Вообще սենց ուղիղ կարելի է։ Հա, իհարկե, Անահիտ։ Էս մեր հրաչիկը չէ։ Այնքան են Ինչ գնացել նման է։ սենց ուղիղ։ Այնտեղից ինչ մեքենա դուրս եկավ, թե որտեղից դուրս եկավ։ Բայց ես կասկածում եմ բակից դուրս եկավ։ Չէ, բակից դուրս եկավ։ Պինդ կանգնել են, այն մեքենան ինչ է ուզում, դուրս գա, այ դիմացի մայթի, նայ։ Այդ ինչ մեքենա։ Սևը, սևը, այս սևը։ Սենց ոնց մարգատ անում։ Այդ տես, ստեղ շրջադարձվել չի կարելի, Անահիտ։ Ինչի՞։ Վայ, ինչու՞։ Որտեղ միայն ուղիղ է։ Այստեղ վերև էլ չի կարելի թեքվել։ Դե կարելի է, ինչ թեքվեմ, ինչ է։ Դե սա այդ նվայր չես կարող շրջադարձվես։ Դες դժվար խոսքեր չես ասում, հա։ Գնանք տենանք էդ ներոզը վերջապես։ Չէ, նույնն ա մնացել։ Այդ հրապուրիչ տեսք չուներ։ Այս վերջի անգամ է ներոզը։ Անձրևն էլ էլի սկսվեց։ Այստեղ, հա, բայց շրջադարձում ինչ անեմ, միակողմանի այս փողոցը, ես կանգնենք այ Անահիտ։ Չգիտեմ, ամբողջ Թումանյանը անցանք։ Հա, շատ վատ կացության մեջ ընկանք։ Լավ, Սա այն գնանք։ մասը նկարենք։ Թումանյան։ Գիշեր էլ ա, չենք կարող, հաց Լուլուին զանգ հարցնենք։ Այն մասերը սիրում, հա։ Չէ, ինքը առաջ օրը ստեղ էր, ասաց գալիս եմ։ Բա ոնց է, ես չեմ հիշում, այդ Լուլուի ասածը մեր։ Չգիտեմ, կարող է ծխելուց է ասել։ Հասանք Մաշտոց պողոտա, ժողովուրդ։ Գնացինք։ Ուր են գնում, հա։ Քո ասած Սայաթ Նովա փողոց։ Պտտվենք, հետ գանք։ Մաշտոց պողոտա։ Հա, ստեղ բաց է սեկցիան։ Հա։ Դե լավ ա։ Թեքվենք на улицу Սայաթ Նավի։ Սխալ ասացիր, Սայաթ Նավի։ Այս մի ծառն էլ ա լավ, այս մեջտեղին ա, նման ա մի քիչ այդ Բանգլադեշի ծառին։ Դե բա այն մեկը ինչ լավն ա։ Հա։ Ես Google-ում նայեցի կեդր հայերեն ոնց ա, բայց չեմ հիշում արդեն։ Կարծեմ վիդեոյի տակ գրեցի։ Ստեղից էլ իջնենք։ Թումանյանով գնանք։ Սխալ որոշումներ եմ ընդունում, Անահիտ, ձեն չես անում։ Ենթարկվում եմ։ Էդ էլ պարզվում ա մի բան չի։ Ինչը։ Որ ենթարկվում են լուր։ Օրինակ, այդ Սուլթան, Մուլտան, ինչ կայֆ ա, ինչ ասում են, սա համաձայնում են։ Անդուր ա, չէ՞։ Մենակ Սուլթանն ա, ստեղ ամեն ինչն է, մի քիչ իրանց բարձր պաշտոնում մի բան ասում ա, սա լուր ենթարկվում են։ Դե ես կանանց նկատի ունեի կոնկրետ։ Բայց Տերյանի վրա ահագին տեղեր կային, նկատեցի՞ր։ Հա, այդ մի օր պետք է դուխ հավաքեմ, մտե կանգնեմ, փորձեմ։ Թե փորձել ենք։ Փորձել ենք, ես մի անգամ հիշում եմ կանգնել ենք, բայց ինչ եղավ, եկավ շտրաֆ թե չէ, այդ չգիտեմ, չեմ Չէ, հիշում։ որ գար ես շուխուր, հիստերիա, շտրաֆից։ Թումանյան փողոց։ Այստեղ տեղ էր։ Չէ, Անահիտ, այդ տեղ չէր, էլ մի, հա։ Տեղ կալասկայով մոտոցիկլ է հազիվ քարը պայթի տեղավորվեր։ Նորից Աբովյանը կտրենք։ Հա, այդ տղեքի միտքը դուրս եկավ, գնանք։ Ազնավուրի օրն էր, թե Բոբ Դիլանը, չէ՞, էլի այնտեղ մտանք, կանգնեցինք։ Բոբ Դիլանը։ Բայց դե տեղ էր, գիտես, Ազնավուր կանգնել մենք ենք, էստեղ փակել։ Այս էլ ա տեղ։ Չէ, այս կանգ առ, Անա ջան։ Հա, չեն հանել կանգառները այստեղ։ Այ կարող է, գիտես, պետք է նայի կարմիր գիծը մնացել է, թե չէ։ Ազնավուրը մենք Մեգամոլում ենք նայել։ Հա, բայց ճիշտ է։ Բոբ Դիլանը նայեցինք։ Այս շենքն էլ մնաց ու մնաց, այն ցած անտեր վիճակ կլինի։ Աչքիս իմ մեր այդ դեմի ղռլաման էլ այտենց կմնա ու կմնա։ Այ ճիշտ ես ասում, գիտես կարող է։ Այստեղ մի հատ հետաքրքիր բան նկատեց Անահիտը։ Նույնիսկ ստեղ, դե հիմա չէ պարզ է, բայց վախտին Բակ 75 բառ բառը Հանգոյթ է, ինչ է։ Ինչքան է սիրում դժվար հարցեր անայ։ Բայց կարող է հիմա էլ աշխատում, ինչ կարող է։ Այս ոնց տխուր փիսիկ է, Անայդ էլ մի սիրում մռութ ունի։ Զաջիվատ արա փիսիկին։ Գնացինք։ Այստեղ այնքան վենտիլատորներ ա միացրած, չէ՞, դա ինչ ա, չես հասկանում։ Հա, երևի Կինո Մոսկվայի վենտիլյացիան է, էլի, հզոր էս կողմը հանած ա։ Այս մարդ Ազնավուրի հրապարակ դուրս գալուց այս շենքը հենց տենում ա, տրամադրությունը փչանում ա։ Տոմսարկղները, որոնք հիմա ինչ են դառել, քամի ակումբ։ Բայց այս հալի մեջ, ասենք, քո դեմքի վրայով գիծ անցնում։ Այս մազս լավ չի։ Թեխի նկարվեցինք։ Մոտիկից նկարի մազ։ Լավ, արի Անայդ, կատակ եմ անում։ Քամի Music Club։ Անձրևը սկսվեց։ Հա, դու ճիշտ ինձ հետ ուղարկեցիր զոնտիկի։ Պրիտոն ուժեղ ա գալի։ Ահա, էս էլ Անահիտի դեռ գալ զոնտիկը։ Ինչ զոնտիկ։ Այդ չես հիշում, դեռ գալ էին ասում։ Տենց կտորը։ Սա ուրիշ զոնտիկ է, սա Ինուլիկը ինձ դուրս գրեց։ Փախսա են չի, որ առանք, հա։ Չէ, սա ուրիշ է, չես տեսնում։ Լավ, մի րոպե, Անահիտ։ Ահա։ Ջրի մեջ ջուր։ Անահիտ, էդ ի՞նչն ա, ջրի մեջ ջուր։ Ինչ։ Շատրվան։ Փոքր վաղ տենց հանելուկ էինք ասում, ջրի մեջ ջուր։ Կարապետը լոտկի մեջ չայ ա խմում։ Լավ։ Այդ երևի չորրորդ դասարանում, յա, այս քամին հեչ լավ չէր։ Вообще։ Էս մեր զոնտիկները վայրի կգնա, Անահիտ։ Այո։ Հետաքրքիր ա, Թումանյանում էլ ա քամի։ Սենց էլ ա, մի փողոցում քամի ա, մյուսում չէ։ Մի հատ էստեղ գրանց, թեխի ես նոր զոնտիկս չվերցրեցի, Անահիտ, էս ինչ խայտառակություն ա։ Մի քիչ հաստ կուրտկա չհագա, բատինկից չհագա։ Չէի մտածում։ Չլսող եմ էլի։ Կան, չէ՞, նենց չլսող երեխաներ, տենց էլ մնացել եմ։ Հա, էս երաժիշտը տես հավաքվեց, գնում ա։ Ինչ ինչքան բան ա քաշ տալի։ Հա, չէ, փակում ա։ Հետաքրքիր ա, սենց փողոցում ա թողում, հա։ Բայց զարմանալի ա, քանի մեքենայի մեջ էինք, գնաց լայթ քամի էր, հա, անձրև էր։ Դուրս եկանք։ Դե դրա համար եմ ասում, ոնց որ աշնանային լինի, անընդհատ գալիս ա, մեկ կտրվում, մեկ նորից ուժեղանում։ Այո։ Բաներն է, դա չի կարա։ Եթե Թումանյանի վրա էլ քամի եղավ, հետ ենք գնում։ Դուրս չի գալի։ Ես զոնտիկից կզրկվեմ, հələ կարող է դու էլ զրկվես։ Հələ ես ինչ։ Դու էլ կարող ես զրկվես։ Գնացինք հետ, վсё։ Գիտես ուր ենք գնում։ Այնտեղ, այն կողմով գնանք, հա։ Գնանք։ Ես գլոբալ եմ ասում ուր ենք գնում։ Ցուցահանդես։ Ինչ ցուցահանդես։ Նկարիչների տանը։ Զոնտիկներով ես քչված։ Դե տենանք ինչ ցուցահանդես ա, լավը ելնի կմտնենք, լավը չլինի կգնանք մեքենան կղեկալենք ու Ավել անձրևի տակ կփչվենք։ Բանոր ասում է իր հնազանդ, չգիտեմ ինչ։ Դե մեքենայի մեջ նստած է, ոչ թե թռչում է անձրևի տակ։ Մի րոպե, երիտասարդը ուզում է բացի իրա բաները, հեսա նայ։ Շատ զարմանալի տղա է, գիտես, գալու է երգի։ Երգի թե նվագի, Արմեն։ Հա, վայ նվագի, ճիշտ է։ Հա։ Անայդ, այս նստապահություն որ արև դուրս եկավ։ Արմ, դու գիտես, որ ցուցահանդեսները մինչև 5-ն են աշխատում։ Մենք իզուր տեղը թռչում ենք անձրևի տակ։ Հա։ Այո։ Մի հատ ես արագ գնամ գամ, դու դանդաղ շարժվի այն ուղղությամբ։ Հա։ Մի հատ չնայեմ ինչ կա չկա կողքերս։ Չիմանամ։ Էս պարիսպն էլ ստեղ։ Հա, էս դարպաս է, հա, պարզվում է։ Բացվում է։ Ցուցահանդես, կինո, թատրոն, հեռուստատեսություն, մարտ 18-ից 23-ը, ժամը 3-ից բաց է, էս ստամփ, Չափ بدی؟ Էլի Անահիտը ճիշտ դուրս եկավ։ Լոխ փագը։ Էս հիշում եք կինո Մոսկվայում էր դրած վաճառքի։ Լավ է շատ սարքած։ یا میخوایم ما عیدمون خونه باشیم بعدش وسیله نداریم قربون خونه من. این باید این وسیله رو بچینیم، یه خونه باشیم چیه؟ Խլամ զոնցիկս։ Չէ, այ մարդ, ինչ կաֆե։ Գնանք գարեջուր։ Դու չհոգնեցիր ճիշտ լինել։ Լրիվ մութ էր սաղ։ Դու չհոգնեցիր վիճաբանել։ Ես ուղղակի փորձում եմ էլի տենց հնազանդ ես, թե չէ։ 50 տարի անց, հա, որոշեցի փորձել։ 50 տարի անց։ 10 лет спустя, 20 лет спустя. Դե լավ, Անջատեմ, էլ բան չկա նկարելու։ Դուրս եկանք։ Որ դուրս եկանք։ Թումանյան։ Ասում են ռուսերը, несолоно хлебавши դուրս եկանք։ Լուլուին էլ պատվածի տվինք։ Լավ, հələ թեքվենք Նալբանդյան, մինչև վիճակը լավանա։ Գնացինք Նալբանդյանով, այս բուտկեքն էլ չիմացանք, իրենց սենց դանդաղ քանդում։ Դե լավ է, էլի լավ եղանակ է, ինչ հետաքրքրում է, իմանում ես։ Բայց դու նկատում ես, ոնց որ թե էլի հանգստացավ։ Այո։ Բայց ես էլ հետ չեմ գնա։ Այս սենց բաների համար էլ անունը դրել են գիժ մարդ։ Էս տեսակ էլ գիժ ամիս մարդու հանգիստ չի տալիս։ Եկանք Սախարովի հրապարակ։ Հոպ, հետիոտներին ուղարկենք ու մենք իջնենք։ Տունը տենց համով բան չլիներ, այդ օղի, գարեջուրը շատ կարևոր մոմենտներ են։ Կարելի էր մի տեղ դուրսը ուտել, կարող է հետո եղանակը փոխվեր, բայց Որտեղ դուրսը, ստեղ ոչ մի տեղ չկա։ Ահ, նախ մի տեղ չգտնենք։ Այս էլ արդեն բան է, չէ՞։ Քաչնազարի նման եմ խոսում։ Թումանյանի վրա կարայինք ուտեինք։ Այն մեր բակը, թե մեր թաղը։ Մենք դուրսը այսօր չենք ուտի 100% այդ։ Դե արդեն հաստատ, իհարկե, երևում է։ Հակառակ կողմն են գնում։ Ելա մի հատ գլխավոր հրապարակով աշխարհի պտտվենք։ Էս էլ ինչքան մարդ կա։ Զոնտիկներով։ Խումբ է, չես տեսնում։ Խումբ է։ Անձրևասերերի ակումբ կա այնտեղություն։ Ստեղ պետք է զիջենք և դանդաղ մտնենք։ Սա ինչ գեղեցիկ մտա։ Ոչ մեկը չըմպատվեց։ Ստեղ ինչ հարթ է գետինը, չէ՞։ Հա։ Հա, լավ ուղիղ, մեքենան էլ չի բանանում։ Ես մտածում եմ Ամիրան դուրս կգանք։ Չէ՞։ Ամիրան։ Դուրս գանք։ Մի հատ էլ պտտվենք։ Պտտվելը բան է։ Почётный круг։ Почётный, հարսանիքի բանի ողջը պտտվում են։ Պտտվելու լավը ինչ է, բոլորը քեզ զիջում են։ Դու հրապարակի մեջ ես, էլի։ Մի քիչ շատ որ պտտվենք, Փաշինյանը դուրս կգա, մի հատ ձեռքով կանենք։ Բարի երեկո կմաղթենք։ Իսկ մտածում եմ, կարող է գնայինք Պարմա։ Հələ այնտեղ մի հատ ստուգեի էլի, վաճառվում են այդ հնդկահավերը, այդ մեծ բաները։ Անայ, Պարմա եմ քշում, թե Ամիրան։ Ես շատ գիտեմ։ Սենց բանով, Զաքյանով գնամ։ Կողմնորոշվի։ Զաքյանով գնամ։ Բայց դու այնտեղ երբևէ հնդկահավ տեսել ես։ Գիտես, հնդկահավերը մեր մոտ նոր տարվանն են բերում։ Այտենց չի էլ, ոնց որ Ամերիկայում միշտ լինում է խանութները։ Բայց ես կարող է Պարման բերել։ Ես այդ մեծ հնդկահավը չհավանեցի այդքան էլ, գիտես։ Իրանք շատ դժվար է էլի այդ լավ կտորների կտրտելը։ Լավ։ Կամ էլ պետք է արդեն դոշի միս վերցնել։ Բայց վատը չէր եղել։ Չէ, համը լավն էր, բան չունեմ ասելու, բայց դե տեսեր, մի քիչ բարակ արդեն բան էր անում, խրթխրթում էր, այնքան էր չորացնում։ Իսկ հաստ մասերը լավն է շատ։ Կրկվենք պաստորեն Զոքյանը, ոստիկանը և թքվենք Զոքյանը։ Ծաղկել ա, տեսել։ Հա։ Ինչ տխուր կլիներ Զաքյանը առանց չինարների։ Լավ ոտանավորի սկիզբը, չէ՞։ Տեսես, բուները կանաչել են։ Ինչ բուն։ Ծառերի։ Չեն կանաչի, Անետ, իրանք որ թրջվում են, տենց է դառնում։ Ա, դու էդը նկատի ունես, որ ջրից, հա։ Երևի։ Այ, Անա, այստեղի կանգնելու պրոբլեմը մոռացել էի, չէի գա։ Հենց նենց հարց պիտի տաս, հա, փաստորեն։ Չէ, եթե լինի, կառնեմ։ Խորենացի այդ խաչմերուկ։ Բայց մի քիչ երկար կտևի։ Զոնտիկս վերցնեմ։ Մտանք։ Զոնտիկդ վերցրու։ Որտեղ ես քեզ իջացնելու եմ, գնամ։ Օ, այն դիմացը կար տեղ, տես։ Ոյ, երկրորդ շարքին, հա, արդեն։ Հեսա չէ՞ մուտքը։ Արի, դավայ, Անետ ջան, Այստեղ որ կանգնես չէր լինի, հա։ Գնացինք։ Այս քանիսն է։ Հա, 5:30 է, այս նալոգովի ժողովուրդը չի ուզում տուն գնա։ Մեզ էլ տեղ տա կանգնելու, զայրացավ վերջը։ Համբերեց, համբերեց։ Չէ, մարդս ոչ մի տեղ չեմ թողել։ Բա ո՞նց կլինի մեր վիճակը։ Հա, ես պետք է գնամ Լեո, հա, այնտեղից շրջադարձվեմ, հետադարձվեմ, ասենք Մաշտոց։ Բիդնևի է, այ մարդ։ Ոչ քամի կա, ոչ էլ կարգին անձրև կա։ Սենց էլ հանգիստ ման կգայինք էլ մեզ համար։ Դե, Սարյան փողոց։ Այստեղ հետադարձվեմ, այս Լեոյի հետ է խաչմերուկը։ Հետադարձվեցինք։ Մաշտոցն կտրեցինք։ Գնամ մի հատ է շրջադարձվեմ երևի, չէ՞ որ մինչև այդ Անահիտը արդեն դուրս կգա, կարծում եմ։ Եվ ինչ։ Առա դոշի միս հնդկահավի։ Կար, հա, փաստորեն։ Կար, դոշին իրանք ամեն օր են ստանում։ Նույնիսկ Բայց հնդկահավ չէ, ամեն օր չէ։ Բայց էլի ասեց, որ տեղական են ու էլի շատ մեծ են։ Դե էս Պարմայում ամեն ինչը ավելի թանկ է, գիտես։ Դրա համար Ու ինչ էլ ոչ արժե մի մի իմաստ կիլո։ չունի։ 6000։ Մի կիլոն։ Այո, այդ դոշի միսը։ Դե ես քիչ առա։ Դե փորձենք, տեսնենք ոնց է ստացվում։ Բայց հետաքրքիր է, այդ ամեն օր ստանում են այդ գնով, փաստորեն առնում են, հա։ Հա, մի կտորն էր մնացել, այդ կիսեց տվեց։ Մաշտոց պողոտա։ Դե լավ է, մի քիչ ուժեղացավ։ Թե չէ շատ, ես ճիշտն ասած ասեցի աբիդնվի, Անահիտ, կարող է կոմենտ գրեն, որ ձեզ առնեմ, աբիդնի, աբիդնվի չի, խայտառակվեմ։ YouTube-ով մեկ։ Դե նոր գրվողները կարող է գրեն, մերոնք արդեն գիտեն, որ այդ կատակ է։ Դու խոսալ չգիտես։ Դե ասա հայերեն ոնց կլինի Ոյ, աբիդնի։ չգիտեմ։ Վիրավորական, օրինակ, չէ՞։ Վիրավորական оскорбительно։ Ինչի՞ որ։ Դե տենց оскорбление վիրավորակ։ Հա։ Ժողովուրդը գնաց։ Չկտրվի այն արդս ոնց որ։ Ինչի՞։ Օդը մաքրի։ Բա անձրևը քամու հետ ոնց է մաքրում, էլի պատկերացրու։ Եա լավ է, մի քիչ ուժեղացավ։ Մաշտոց պողոտա։ Վայ, պոռնայում սունկ չնայեցի։ Լավ, էլի, Անահիտ։ Դե լավ, էն մեր մի հատ թազա խանութ են բացել Բովյանի վրա, այդտեղ կնայենք, կլինի, կլինի, չէ, չէ։ Հա։ Էդ ինչ է, մենակ սունկ ես սարքելու, թե ինչ է։ Չէ, սունկ, ծաղկակաղամ, բիբար գույնավոր, Հա, տենց։ կարտոֆիլ և խոզի միս։ Հա, մենյուում գրած է ասորտի, հա։ Էն ինչ որ ես կանգնած տապակում էի ժամերով, հիմա կդնեմ այդ Հա, այդ աերոգրիլի մեջ։ Ոնց է կոչվում, աերոգրիլ։ Չէ, չգիտեմ ինչ անգլերեն, մոռացա։ Դե թարգմանությունը նայեցի, այդպես էր թարգմանվում։ Պարզ է։ Գնացինք Պուշկինը անցնենք։ Այս ձայները Անահիտը պարզում է։ Աերոգրիլը անգլերեն ոնց է։ Չկա, կորել է։ Երեկ դրել էի, բայց հիմա չկա, լավ, տանը կնայենք, հետո կգրես։ Տենց էլ չիմացանք, այ մարդ։ Տունը կիմանաս։ Լավ, տակը կգրեմ, միայն հանգստացի։ Թումանյանն էլ կտրենք։ Ամբողջ մայթը էս տերևներն են, չոր Չինարները, չէ՞։ Ոնց որ ավելի ուժեղացնում են, չէ՞, աշնան տպավորություն։ Նը։ Նը։ Տպավորություն նը։ Ֆրանսիայի հրապարակ մը։ Ժողովուրդը։ Այսօր քիչ են, չէ՞։ Էս նույն ժամին էր երեկ ինչ շատ էին։ Չէ, քիչ չէին, ուղղակի են նավեսի տակ էին մտել, մթության մեջ էին, որ զոնտիկ չուներ։ Այդ զոնտիկը, որ անձրևից պաշտպանում է, մի տեսակ լեզուս չի պտտվում, հովանոց ասել։ Ինչ-որ մի բան մտածել էի, չէ՞։ Հա, անձրևանոցը պլաշն էր, անձրևնոցը զոնտիկը։ Հենց էի Ինքդ որոշ։ հնարեցիր այդ խոսքը, Դե, հա։ մենակ որ հնարում ես, դրանով ա վատ, մոռանում ես, չես կարա ոչ մեկին հարցնես։ Ոչ էլ Google-ում նայես։ Այ այն մամայի չինական, քո մաման էլ ուներ, չէ՞, այդ բամբուկի Այդ ով փայտերով։ չուներ, այդ Այ դա սաղն էին։ հովանոց էր։ Հա, այդ իսկական հովանոց էր, ճիշտ է։ Դա անձրևի տակ պահեիր, կփչանար։ Ու այդ նույն բան վեերներն էլ, չէ՞, սենց, Հա։ հենց էլ իրանց այդ սանդալի հոտով Հա, փայտը։ ճիշտ է, ինչ լավ հոտ էր։ Տերյանն էլ կտրենք։ գնացինք Ռուբենով։ Սասն ենք անցնում, Իսահակյան փողոցը անցանք։ Սա ամբողջ կանգ առը ավտոբուսներ են։ Հա, մինչև կեղտոտ են։ Բայց ժողովուրդ կար ահագին։ Կարոտ էլ էր ժողովրդին, երևանցի ժողովրդին։ Դե որտեվ Երևանը միայն էս շենքերն ու փողոցները չեն, այլ մարդիկ են։ Այդտենց երգ կա։ Այո։ Ես ինչ խցանում դասավորվեց անետ։ Հա։ Էն էլ գնում է բանով, տես, ոստիկանն էլ հետևից։ Էս չի կարելի, էստեղ չի կարելի, էստեղ նշված է, որ իրանք են մենակ անցնում։ Ավտոբուսը նկարած է։ Բայց էս էսով գնում են, մի հոգի չի, որ ասես մեկն է։ Դե, ես էլ լավ չեմ հասկանում, միևնույն ժամանակ այնտեղ պարկինգի նշան է, ոնց է պետք է։ Դե գնանք պարկինգ լինենք, մտան, հա։ Կանգնեցի պարկինգում, դուրս եկա պարկինգից, տենց է պետք։ Եթե կամերա չկա, համոզում ես էլի, բայց կամերա ինչ ես համոզում։ Այստեղ նոր սլակ է դրած, որ մտի են կողմ, ընկեր։ Ինչ գեղեցիկ են զույգը գնում է, չէ՞։ Անձրևնոցով։ Լավ էլ տեղավորվել են անձրևանոցը։ Բա այդ մեծն է էլի, դու որ մեծը վերցներ, ես իմը չէի վերցնել։ Ծանր է այդ մեծը։ Է, ես կբռնեի։ Էս շատ լավն է։ Տեսար Ինեսը ոնց վրաս պատվիրեց։ Արագ, ավելի արագ տևեց, քան թե մեր խանութները թափառել է։ Այստեղ կարելի է։ Ինչ իմանամ։ Երևի էլ գնանք այ մարդ հոգնեցինք էս։ Բայց տես նշանները ինչ որ, էս ինչ է։ Էս զգուշացնում է, որ Այ տես։ հրապարակ է, էս որ ավտոբուս նիխտ, հենց կկրոս նիխտի նշան էր։ Որ չի կարելի, հա, մտնել այդ գծի։ Չէ, որ արդեն վերացավ այդ գիծը, կարաս հանգիստ մտնես։ Դե շուտ գնա, ես ինձ մաս վրա կտան, մենք կմնանք։ Եթե մի քիչ անցնեմ էլի դու էլ ինչ խիստ ես, Անահիտ։ Հա, մենք ոնց ենք սպասում, թող իրանք էլ սպասեն։ Հավատալ, որ մեզ մեկ էլ մեկը զիջում է։ Ինչքան շնորհակալ ենք լինում։ Ու կենտրոնից դուրս եկանք։ Գառնի խորովածանոցը անցնենք։ Առաջվա։ Չէ, պետք է, չէ, ամբողջ մի ինստիտուտ գնաց պատմության մեջ։ Մարդկանցով, պատմություններով իրանց։ Այո, պատմության գիրքը։ Այո, գնաց։ Այդպես բաներ ա գնացել այդ։ Երկրներ են գնացել պատմության գիրքը։ Ես նրա մասին եմ խոսում, չէ։ Տեսել եմ, վերապրել եմ։ Ոնց չթողեցիք է ես ինձ մեքենա առնել։ Դավիթը վախացրեց, ասեց, մամ, դու լավ չէ, դու չես կարողանա քշել այդ։ Ինչ քարվան կտրելու գիշեր, հա։ Այդ քո ոնց չթողիկ մի հատ մեքենա առնեի, քշեի։ Ինչով առներ, Անահիտ ջան, քո Մուշտակ առա դրա դասատուի աշխատավարձով, թե իմ գիտնականի։ Չէ, քո իհարկե։ Ցանկալի է քո։ Ու դու թոշակ, ես թոշակ շուտ եմ ստացել։ Հա։ Բա իհարկե, մեր մոտ ուսուցիչներին էլ շուտ էր թոշակը։ Հա, թոշակի գործում Վունդերկինդ ես, հա։ Շուտ ես ստացել։ Սպորտ կոմպլեքս աջից օրգանիզմից ինչ եմ պատասխանելու չգիտեմ, Անահիտ, որ հարցնի ես ինչի ման չեկար այսօր, ինչ եմ ասելու։ Անձրև բան չի ընդունում։ Գտնում է, որ պետք է ման գայ անպայման։ Միայն դու։ Դե իմ օրգանիզմը ինձ հետ է խոսում։ Քոնը քեզ հետ ինչ է խոսում, չգիտեմ։ Հա, քիչ այսօր շարժվեցինք, ճիշտ ես։ Դվիժենի չեղավ, դվիժենի։ Եկանք նոր նոր, աջան։ Հրաժեշտ տանք արդեն։ Էդ եմ ասում, էլի։ Ժողովուրդ ջան, լավ մնաք։ Միշտ առողջ լինեք, մաքուր օդ շնչեք։ Այսօր էլ էսպես ստացվեց։ Դե կյանքը։ Ամեն օր մի ձևի ստացվում է, էլի։ Եվ խաղաղ երկինք։